Matematica în միջազգային ուսանողական օլիմպիադայում Հայաստանի թիմը նվաճել է 7 մեդալ։ Այս տարի առցանց մրցույթին մասնակցել է 590 ուսանող աշխարհի 100 համալսարանից։ Առհասարակ օլիմպիադաներին մասնակցությունը սկսած հաճույքից, հա, վերջացրած ինքնաբացահայտման հնարավորություններա տալիս։ Թիմի ղեկավարն ասում է, վերջին տարիներին հայ ուսանողները մեծ հաջողություններ են գրանցում, այս տարին էլ բացառություն չէ։ 1 ոսկե եւ 6 արծաթե մեդալներ են նվաճել։ Դա ինչ որ չափով օլիմպիադան ինքնավստահությունը բարձրացնում է, հետո պարապմունքների ընթացքում ընդհանուր ոլորտներ են լուծում միասին, նոր ընկերներ են ձեռբերում, հաճելի է այդ փորձը։ Երևանի տարբեր բուհերի ուսանողները մոտ 1 տարի է, ինչ պատրաստվում են միջազգային օլիմպիադաների։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարվա խնդիրները ավելի ծավալուն էին, ընդգրկելով մաթեմատիկայի բոլոր ուղղությունները։ Օլիմպիադային պատրաստվելն է գլխավոր մասը, երբ որ գիտելիք ես ձեռբերում պարապում ես, ինձ թվում է դա կարևոր մասը։ Մի քանի բանով է կարևոր, որ համ ինչ որ հետաքրքիր խնդիրներ ենք սովորում լուծել ու ինչ որ մոտիվացիա։ Բակալավրիատն ավարտելուց հետո ուսանողները պատրաստվում են գիտահետազոտական աշխատանքներ իրականացնել ու մասնակցել այլ միջազգային մրցույթների։ Էլեն Սարգսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։